բոլորին, հանրայինի եթերում տեսախցիկի նշանակետումն է եւ ես Իրինա Հայրապետյանը։ Այսօր մեր տեսախցիկը ֆիքսել է երիտասարդ մի մարզիկի, ով հարյուրավոր կիլոմետրեր է անցել Արցախի անունը աշխարհին հնչելու դարձնելու համար։ Դիմավորում ենք Յոիրի Սաքունց։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Ինչպե՞ս սահմանեցիք 3 ռեկորդ, ինչպե՞ս քաշեցիք 4 տոննա 100 կիլոգրամանոց համերը։ Շատ դժվարությամբ սահմանեցի այդ ռեկորդը, շատ դժվարությամբ քաշեցի, բայց շատ հպարտ եմ, որ այդ ռեկորդը սահմանեցի Արցախում։ Սա մեր հուշերի պատն է, Յուրի, որտեղ մեր հյուրերը թողնում են իրենցից մի փոքրիկ հուշ։ Առաջարկում եմ դուք էլ ինչ-որ մի բան նկարեք կամ գրեք, ինչպես որ ցանկանաք։ Խնդրեմ։ Ես այնպեսի բան կգրեմ, որ բոլորը միշտ հիշեն, որ այստեղ եղել ենք մենք։ Շնորհակալություն ձեզ։ Հիմա առաջարկում եմ նստենք ու զրուցենք ձեր ռեկորդի եւ այլ հաջողությունների մասին։ Խնդրեմ։ Առաջին հարցը, որն առաջանում է ձեզ տեսնելիս, ատամների խնդիր չեք ունենում։ Իհարկե ունենում ենք ատամների խնդիր։ Ու մոտավորապես 6 ամիսում եք ես անպայման գնում եմ բուժումների ատամաշարը։ Անկախ նրանից ռեկորդ սահմանել եք չէ՞։ Այո, այո։ Դե իմ պարամունքները միշտ հիմնականում լինում են, որ ատամների վրա հիմնված։ Կարող ասենք տարի 1 անգամ ռեկորդ անեմ, բայց այդ ընթացքում պետքա չէ պատրաստվել, իսկ պատրաստվելու համար ես միշտ մարզումներ եմ անցկացնում ատամների շնորհիվ, այլի ատամները ասենք ինչ-որ թեթև մեքենաներ եմ քաշում, ինչ-որ ռեկորդին պատրաստվելը։ Թեթևը ձեզ համար ո՞ր մեքենաներն են։ Դե 1 տոննա, 2 տոննա էլ այդ քաշերից։ Դե նայած ինչ ռեկորդ եմ պատրաստում, ասենք անցած տարի ես ռեկորդ եմ սահմանել 25 տոննա քաշ ունեցող մեքենա եմ քաշել ատամներով։ Ու այդ 25 տոննա մեքենայի պատրաստման ժամանակ, մարզումների ժամանակ քաշել եմ 14 տոննա, 14 տոննայի վրա եմ էլի մարզվել։ Ու դրա համար 6 ամիս ունեմ ես անպայման գտնում ատամաբուժի մոտ բուժումների, որպեսզի ավելի լուրջ խնդիրներ չառաջանան։ Բոլոր ատամները ձեռն են։ Այո, իհարկե։ Այս ռեկորդը երբ է արդեն պաշտոնապես գրանցվելու։ Հարգելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ ռեկորդը Սաքունց աղբարները նվիրել են Արցախի հանրապետության հրճակման 29-րդ տարեդարձին։ Խնդրեմ։ Ուրեմն այս ռեկորդը համաշխարհային սպորտի կազմակերպության ներկայացուցիչը այստեղ է գտնվում։ Ինքը կուղարկի հանձնաժողովներ, որպեսզի այս ռեկորդն էլ գրանցվի, որ վկայական է, որ մեր ձեռքում լինի, հաստատ կիմանանք, որ գրանցվել է 18-19-րդ անգամ արդեն։ Հիշեցնենք նաև մեր հեռուստադիտողներին, որ դուք մենակ չեք, չէ՞, գրանցել այդ ռեկորդը։ Այո, եղբորս հետ եմ եկել Արցախ, եւ ես մտածում եի, որ մեկ ռեկորդ ունեմ, բայց չէ, քանի որ Արցախի անկախությանն ենք նվիրում, դրա համար պետք է մեզ շուկով կազմակերպենք եւ որոշեցինք 2 նոր համաշխարհային ռեկորդ սահմանել։ Եվ որոնցից երկրորդը սահմանեց իմ եղբայրը։ Հարգելի հեռուստադիտողներ, Արթուր Սաքունցը եւս մեր տաղավարում է, ողջունենք նրան։ Ողջույն Արթուր, ինչպե՞ս ես։ Բարև ձեզ։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ ենք։ Ավելի հեշտ է մեքենան հետ քայլով քաշելը, թե տեխնիկան նույնն է։ Դե հետ քայլով քաշից է կախված, նայած քանի տոննա ես քաշում, բարձավոր ձեռքերի վրա քայլելով ավելի դժվար է, քանի որ ձեռքերի վրա շատ դժվար է ատամներով հետ քայլելով, էլ շատ դժվար է, պրոստը նայած քանի տոննա ես քաշում, օրինակ 12 տոննա ու կեսը բավականին դժվար է, պետք է պրոստը պարապել ավելի թեթև ավտոմեքենաներից, որ կարողանանք բարձրացնել տոննաները ավելի։ Իսկ ձեր եղբոր հետ տանը հաճախակ եք կռվում, ով է հաղթում, եթե կռվում եք։ Պարզ է, որ հաղթում է մեծ եղբայրս, բայց հաճախակ ենք վիճում։ Ուժով է ինքը հաղթում, թե տեխնիկայով։ Ուժով եւ տեխնիկայով, ամեն ինչով էլ հաղթում են այդ։ Ձեր ընտանիքում առաջինը սպորտին սիրահարվել եք դուք, չէ՞։ Այո, այո։ Հետո այդ սերը փոխանցվել է արտաբերաբար ձեր եղբորը։ Այո։ Դա ժառանգել եք այդ սերը սպորտի հանդեպ, թե։ Դե 6 տարեկանից ես զբաղվում եմ սպորտով, պրոֆեսիոնալ սպորտով, եւ կատարելա գործերով ինքս ինձ փորձել եմ հասնել առավելագույն արդյունքների, եւ 16 տարեկանից սկսած
զբաղվել եմ արդեն ռեկորդների սահմանվամ։ Մինչ ձեզ նույն վարժությունում նախկին ռեկորդը 1.5 տոննա քաշով գրանցել է ադրբեջանցի մարզիկը։ Դուք գերազանցել եք այս ռեկորդը, քաշել եք 4 տոննա 100 կիլոգրամ քաշ ունեցող համեր։ Այդ կարելի էր, չէ՞, մի քիչ ավելի թեթև մեքենա ընտրել, միևնույն է, դուք գերազանցեիք այդ ռեկորդը։ Նույն վարժությունը ես կատարել էի, ուղղակի 3 տոննա քաշ ունեցող մեքենա։ Տեղաշարժել էի, եւ ես զինվոր էի, մոտավորապես 5 տարի առաջ, զորամասում, դրա համար նախընտրել էի 4 տոննա, որպեսզի համ ես ինքս ինձ անցնեմ, ու ինչպես նաեւ դե ադրբեջանցի մարզիկին ավելի շատ անցնեմ, էլ ասեմ 3 անգամ անցա։ Կարծում նա հետ չկա, որ նա կարող ասեն հասնի իմ հետևից երևի։ Հայլի, որ վստահ լինեք, որ վստահ լինեմ։ Իսկ նրանից հետո Արցախում այս ռեկորդը սահմանելը ինչ որ հատուկ մեսիջ ունի։ Այո, իհարկե, հենց ընտրել էինք Արցախում, որ ոնց որ ասենք մարզական խոսելով ոչով ասեմ, որ ավելի կոտրի իրեն, եւ ինքը պետքա որ փորձի անցնի ինձ շրջանցի, բայց դրա համար եմ ընտրել 4 տոննա, որ ինքը իշքան տանջվի, բայց ոնց չի կարա, էլի։ Արցախից Արցախում գտնվելով արցախցիների ոգևորությունը ավելի ինձ ուժեղացրեց, որպեսզի այդ ռեկորդը կարողանամ սահմանել։ Յուրի Սաքունցն աշխարհի կրկնակի չեմպիոն է, Եվրոպայի չեմպիոն, Հայաստանի Հանրապետության դյուսազնագրքի 17-ագի ռեկորդակիր, աշխարհի երրակի ռեկորդակիր, Գինեսի կրկնակի ռեկորդակիր։ Սա նշանակում է, որ դուք գերազանցել եք ինքներդ ձեր կողմից սահմանված ռեկորդները։ Հիմնականում փորձում եմ այնպիսի ռեկորդներ սահմանել էքստրեմալ, որ ամբողջ աշխարհում տեսնեն հայի ուժը եւ ոչ մեկ չկարողանա կրկնել այդ նույն վարժությունները, որ միշտ այդ գրքերի մեջ, ռեկորդների գրքերի մեջ գրված լինի իմ անունը ու հայի անունը, հայ ներկայացուցիչի անունը։ 10 օր առաջ սահմանել եմ 3 նորից աշխարհի ռեկորդ, որը նվիրել եմ ազատամարտիկներին եւ վետերաններին։ Իսկ այդ ռեկորդները ես արել եմ ոչ թե ինքս ինձ եմ շրջանցել, այլ ռուս մարզիկին, ռուս ուժեղագույն մարզիկի։ Նախկին ռեկորդը, որը որ նախորդներ, արել եմ գնդակների վրա ժիմ, 3-ից ֆուտբոլի գնդակների վրա շրջանցել եմ գերմանացի մարզիկին։ Իսկ երբևէ ինչ որ մեկը փորձել է գերազանցել ձեր կողմից համաված ռեկորդը։ Ես ճշտաս չեմ հետաքրքրվում կոնկրետ ովքեր են փորձում իմ ռեկորդները գերազանցել։ Դե որովհետև դուք այնքան հաջողակի եք։ Այո, ես այնքան հաջողակի եմ անում ռեկորդները, ես օրինակ նախորդ ռեկորդը ասես շեշտեցի, որ 3 տոննա եմ արել, հիմա 4 տոննա, եթե հաջողություն լինի, մյուսը հաստատ 5 տոննա եմ անելու, ու տես կամաց-կամաց այնքան են շատացնել, որ ոչ մեկը լիմիտեվի չկարողանա հասնել իհարկե հաջողության։ Ու դրանով ցույց եմ տալու հայ ազգ ամբողջ աշխարհում, որ բոլորը միշտ են ու հիանան հայ ազգով։ Իսկ այ ինքներդ ձեր ռեկորդները գերազանցելուց բացի, նաև այլ մարզաձևով զբաղվում եք։ Այո, նաև պրոֆեսիոնալ մարզիկ եմ, զբաղվում եմ ուժային երամարտով եւ մաս ռեսլինգով։ Դրանք ինչ է։ Ուժային երամարտը դա ծանրամարտի ինչ որ մի ճյուղ է, կախված վարժությունները կախված է ծանրաձողի հետ։ Իսկ մաս ռեսլինգը հայերեն կոչվում է ուժային ըմբշամարտ, որը մենապայքարային սպորտաձև է եւ պայքարում ես հակառակորդի հետ։ Տանը փորձեր եք անում ձեր եղբոր վրա։ Տանը այդքան էլ հարմար չի, որովհետև ինչ որ բան կապված կջարդենք, կոտրենք, բայց եղբորս հետ իհարկե պարամունքներ անում ենք սպորտ զալերում, էլի։ Իսկ տանը որ կարվում եք, չեն ջղայնանում։ Մենք այն ժամանակ ենք կարվում, երբ տունը մարդ չի լինում։ Հակուն եք կարվում։ Տեղեկացնենք նաև, որ Արթուրը, Յուրի փոքր եղբայրը, սամբոյի աշխարհի բրոնզե մեդալագիր է։ Ձեր սահմանած ռեկորդները օգտվում են ինչ որ ձև ավելի շատ հաջող եք սամբոյում։ Ավելի քան սամբոն է օգնում ռեկորդներ սահմանելուն, քան ռեկորդներն է օգնում սամբոյին, քանի որ ես 4 տարեկանից մարզվում եմ սամբո ըմբշամարտով, սամբոյի Հայաստանի արծաթե մեդալագիր եմ, աշխարհի բրոնզե մեդալագիր, միջազգային կարգի սամբոյի սպորտի վարպետ։ Սամբոն դա այն մարզաձևն է, որը պետք է մարզիկը մարզվի, որովհետև դա ոնց որ ասած մեկը մեկին է, այսինքն դեմ դիմաց երկու հոգով է պայքարը, իսկ ռեկորդները դա ուժը արդեն կիլոգրամների, տոննաների հետ։ Օրինակ ես առաջի անգամ ռեկորդը սահմանել եմ մոտ 1 տարի առաջ, 2 մատով քաշել եմ 61 տոննա քաշ ունեցող գնացքը։ 2 մատով։ Հա, 2 մատով։ Այ, այսպես քաշել եք։ Այսպես, հա, այսպես քաշել եմ։ Երկրորդ ռեկորդը 122 տոննա մեկ ձեռքով, եւ երրորդ ռեկորդը ամսի 2-ին
12 տոննա 500 կիլոգրամ ատամներով։ Ձեր եղբայրը ստիպում է ձեզ մասնակցել այդ ռեկորդների սահմանմանը, թե դուք ստիպելով ոչ մի բան չլինի, ցանկություննա, ինքը ինձ օրինակ է, որովհետեւ ես սահմանեմ այդ ռեկորդները։ Արթուր, մեր հուշերի պատում առաջարկում եմ դուք էլ թողնեք ձեր հուշը, որպեսզի մեր հեռուստադիտողները յուրի ինձ բացի նաև ձեզ հիշեն։ Խնդրեմ։ Այդ տղաների շրջապատում ավելի թույն է մեքենա քաշելը, թե մեքենա վարելը։ Ես չգիտեմ, մարդկաց մտածելակերպը, թե իրենք ոնց կմտածեն, որն է թույն, բայց կարծում եմ, որ շատերը կուզենային, որ կարողանային մեքենա տեղաշարժվել, որովհետև յուրաքանչյուր մարդ կարող ունենա լիքը փող, յուրաքանչյուր մարդ կարող քշի վարի շատ լավ մեքենա, բայց չկարողանա ինչ-որ ասպարեզում հանդես գալ կամ չկարողանա ներկայացնի ամբողջ մի հատ երկիր և պետություն, և ամեն մեկը հայ ազգում յուրաքանչյուր տղա կարծում պետք է ինքը իր ներսում իմանա իր հայրենասիրության չափը, և ամեն մեկը պետք է մտածի ինքը ինչքանով է հայրենասեր, և իմանա ինչ ունի առած մեր երկրի համար, կարծում դա է ամենակարևորը։ Իսկ յուրաքանչյուրս էլ կարծում եմ կարող ենք մեքենա վարել մեր ցանկացած որոշը պետք է մի քիչ աշխատել։ Դուք վարում եք մեքենա։ Այո։ Ես պատկերացնում եմ, որ ձեր մեքենան ճանապարհին փչանում է, երևի սենց ատամներով քաշտալով վերում եք մինչև ավտոտնակ։ Հասցրել եք վայելել Արցախը։ Ճիշտ է, կա ժամանակահատվածով ենք մենք գտնում Արցախում, բայց ինչքանով հնարավոր է փորձել ենք վայելել Արցախի տեսարժան վայրերը, գտնել ենք։ Որտեղ եք եղել արդեն։ Շուշիում եղել ենք, Շուշի ամրոցը։ Շուշին Արցախի զարդն է։ Այո, եկեղեցիներն ենք այցելել։ Սա ձեր երրորդ հարթ։ Արդեն, այո, այո, ում առաջինը եղել է 2016 թվականին ապրիլյան պատերազմի ժամանակ։ Կամավոր էի։ Ոչ, ես այդ ժամանակ զինվոր էի։ Հա։ Մեկ ամիս մնացել եմ Արցախում։ Երկրորդը եղել անցած տարի, համայնքական խաղերն էր, և ես պատվիրակության անդամ էի, և այդ ժամանակ էլ մենք մնացինք երկու օր, և լավ շրջագայացինք արդեն Ստեփանակերտում, էլի շատ լավ տեղեր գնացինք, դե երրորդը նոր էր, մի քանի երեք օր մնացինք։ Երրորդ այցին արդեն ռեկորդ սահմանեցինք։ Այո, երրորդ այցին արդեն ռեկորդ սահմանեցինք, որ ավելի հիշվող է, էլի ավելի։ Կուզենամ, որ բոլորը դիտեք այս հաղորդումը, որովհետև ես մեծ բավականություն ստացա գտնվելով Արցախում, Արցախցիների ոգևորության շնորհիվ ես կարողացա սահմանել այս ռեկորդները Արցախում, և թող այս իմ կատարած ռեկորդները բոլոր երիտասարդության համար լինի վարակիչ, որ բոլորը զբաղվեն սպորտով, որովհետև սպորտը ուժ է և գեղեցկություն, սպորտի շնորհիվ է, որ մարդիկ համախմբում են, գուցե ժամանակավոր, բայց համախմբում են հեռուստատեսության և դիտում են, ասենք, մեզ կամ մենք ենք դիտում ինչ-որ սպորտսմենների, և այդ ժամանակ հպարտանում ենք մենք մեր սպորտսմեններով, և անպայման խորհուրդ կտամ բոլորը զբաղվել սպորտով, որովհետև սպորտի շնորհիվ է, որ դաստիարակվում ենք ամենակարևորը կարգապահությամբ և աշխատասիրությամբ, և երեխաներին և երիտասարդներին կտրում է փողոցների սպորտը, և հանցագործության թիվը պակասում է։ Ուրեմն, մի կաթիլ անկեղծություն պատմեմ, որը կապված Արցախի հետ, ռեկորդից առաջ փորձ ենք անում, որպեսզի նույն ռեկորդի օրը լավագույնս կերպով հանդես գայ։ Եվ փորձի ժամանակ մենք նույն մեքենան, որ ես որ տեղաշարժում էի ատամներով, մեքենայի ակները, անիվները իջած էր, ու ես վարորդին ասեցի, որ անպայման ռեկորդի օրը գոնե, կփչես էլի, որ ես որ ակելի չած անում, շատ դժվար է, ոնց որ մի տոննա ավել քաշես, 4 տոննա էր, ակելի չած, ոնց որ մի տոննա ավել քաշես, ինքը ասաց, խոստացավ, այո, ասաց, իհարկե, ու եկավ ռեկորդի օրը, ինքը նույն ձև եկավ։ Չփչեց։ Չէ, տենց էլ չփչեց, բայց դե իրականում դա խանգարեց էլի, որ առաջին փորձը չստացվեց, բայց հայ ազգը չի հասնում, և արցախցիների բուրըն ոգևորության շնորհիվ, ներկայության շնորհիվ պետք է իհարկե սահմանեն այդ ռեկորդը, ճիշտ է, խանգարեց անիների իջած լինելը, բայց նշանակում այդ դուք ավելի դժվարությամբ էլ գրանցեցիք այդ ռեկորդը։ Ահա, որ դժվարությամբ պայքար մղեցի ես իրականում այդ մեքենայի հետ, ստանալ ոչ մեկ չի նկատում էլ այդ պայքարը, որովհետև պրոստը մարդիկ մտածում են դա ուժ է, մարդիկ մտածում են դա տեխնիկա է, բայց իրականում չէ,
դա էներգիայի մի հատ շատ ուժեղ լարում է, ուժի եւ մկանների մի հատ գերծախս, որը որ հետագայում ենք մեր մարմնի վրա ենք զգում։ Յուրի, Արթուր, շնորհակալություն մեր տաղավարում ես հյուրընկալվելու ու ամենակարևորը շնորհակալություն Արցախը սիրելու եւ Արցախով ապրելու համար։ Վստահ եմ, որ Արցախը ձեզ այս մի քանի օրվա ընթացքում այնքան լիցքավորեց, որ առաջիկայում հաստատ ռեկորդների պակաս չեք ունենա։ Մենք ձեզ համար անակնկալ նվերներ ունենք։ Այս անվանական բաժակը, Արթուր, դուք էլ ունեք, եկեք։ Ուզում ենք նվիրել ձեզ, Յուրի, Արթուր, եւ ցանկանանք, որպեսզի դուք ձեր հաջողությունները, ձեր ռեկորդները գրանցելուց հետո արդեն միասին թերախմության շուրջ նշելու առիթներ շատ ունենաք։ Մենք նույնպես ձեզ շատ շնորհակալ ենք մեզ հյուրընկալելու այս հաղորդմանը, գեղեցիկ հաղորդմանը, եւ մենք պարտավորվածություն ենք հայտնում, որ ամեն տարի ամենամյա անցկացնենք գեղեցիկ միջոցառում եւ ռեկորդներով հանդես գանք Արցախի Հանրապետությունը եւ ամբողջ աշխարհին ներկայացնենք Արցախի Հանրապետությունը եւ վերջում կասեմ, թող ամբողջ աշխարհը իմանա, որ Արցախում լոխ լավ է։ Արցախում իրոք լոխ լավ է։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ հետո։